Տաթևիկ Ադումյանն ու ամուսինը Խաչիկը այս օրերին իրենց հանգիստն են վայելում Մալդիվյան կղզիներում։ Տաթևիկը պարբերաբար լուսանկարներ և տեսանյութեր էր հրապարակում իրենց հանգստից։ Այս անգամ Տաթևիկը հանգստի ժամանակ սթորիի հատվածներում փորձել է հարցապատասխան կազմակերպել Instagram-յան հետևորդների հետ։ Հետևորդներից մեկը հարց է ուղղել նրան հղիության հետ կապված, նա բացասական պատասխան է տվել, ասելով, որ ոչ, հղի չէ։ Տաթևիկի դեմքին 1 տխրություն, 1 ժպիտ է եղել, նա ասես փորձել է թաքցնել իր տխրությունը։ Նշենք, որ ավելի վաղ Տաթևիկը ցույց էր տվել իրենց սենյակը լողավազանն ու թե որքան շքեղ տեսարան է բացվում իրենց սենյակից։ Ավելենք, որ ամիսներ առաջ Տաթևիկի ծննդյան 31-ին ամուսինը նրան մեքենա էր նվիրել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։